Լոգոն նորմալ որակով էքսպորտ ենք արել, ամեն ինչ լավ է, բայց երբ որ արդեն տեղադրում ենք կայքում, հստակ չի եզրերը, պղտոր է մի տեսակ։ Ոնց շտկենք այդ խնդիրը։ Բանը նրանում է, որ մեր լոգոն չի համընկնում պիքսելի ցանցի հետ և պետք է դա շտկել։ Իսկ շտկելու ամենահայտնի և ամենապարզ տարբերակը Pixel Perfect օգտագործելն է։ Եկեք կրկնօրինակենք մեր արդեն ունեցած լոգոները։ Միացնենք Pixel Preview, որպեսզի տեսնենք, թե մեր լոգոները ինչպես են դասավորվում պիքսելային ցանցի հետ։ Եվ այստեղ ինչ ենք տեսնում։ Տեսնում ենք, որ որոշ գծեր, անգամ այն ուղիղ գծերը, որոնք պետք է որ իդեալական երևային, երբեմն կարող են շեղված լինել պիքսելային ցանցից, հետևաբար վեբ կայքերում երևան փոքր-ինչ ավելի պղտոր եզրերով։ Ինչպես շտկել այս իրավիճակը։ Ընտրում ենք պատկերը, Object և սեղմում Pixel Perfect։ Նույն գործողությունը անում ենք մյուսների հետ ևս։ Հաշվի առեք, որ եթե այս դիրքից տեղափոխվի լոգոն մեկ այլ դիրք, նորից անհրաժեշտություն կլինի կրկնել գործողությունը՝ նորից սեղմելով Object և ապա Pixel Perfect։ Եվ տեսեք, այն գծերը, որոնք մի փոքր տեղաշարժված էին պիքսելային ցանցից, արդեն կարգավորվեցին։ Ես անջատում եմ Pixel Preview-ն և տեսնում եք, որ վեկտորային տարբերակները բացարձակ իրարից չեն տարբերվում։